Հայ-ադրբեջանական պատերազմը շարունակվում է չնայած հրադադարի մասին եղած պայմանավորվածությանը։ Պատերազմի ընթացքի եւ տարածաշրջանային ուժերի արձագանքների մասին կզրուցենք քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ։ Պարոն Ղևոնդյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Մենք ուղղակի եթերում ենք հոկտեմբերի 10-ին պետք է լիներ հրադադար, որը այդպես էլ չպահպանվեց Ադրբեջանի կողմից եւ նույնիսկ Մինսկի խմբի հայտարարություն եղավ արդեն այսօր, որը նորից կոչ է անում վերադառնալ այդ հրադադարին։ Ամեն դեպքում պատերազմը շարունակվում է։ Հիմա ինչպես ընկալել պատերազմի այս փուլը, ինչ է հիմա շարունակվում։ Ընդհանուր առմամբ այս փուլը մի փոքր տարբերվում է մեկնարկային բլիցկրիգի փուլից, որով թե ինտենսիվությամբ կրակի, թե մասշտաբայնությամբ, թե ներգրավված զորամիավորումների, թե մարդկային քանակի, թե տեխնիկայի ծավալի մասով ունենք բնագծերի շոշափելի փոփոխություն եւ ունենք դինամիկ փոփոխություն, ինչպես այդ շփման բնագծերի հետ, այնպես էլ առաջ տանելու մասով ռազմական գործողությունները տարբեր ճակատներում տարբեր ինտենսիվությամբ են իրողություն դառնում, օրինակ Աղդամ Մարտունի հատվածում մեծ հարցով, ասենք թե լուրջ գործողություններ կամ գրեթե գործողություններ տեղի չեն ունենում, մինչդեռ հյուսիսում, հյուսիս-արևելքում, հարավում, հարավ-արևելքում, Հադրութի հարավային հատվածներում կան ասենք օպերատիվ, այսպես իրական ժամանակային միջակայքում ռազմական գործողություններ։ Ներգրավվածության մասով ունենք երկրորդ փուլը, այսպես ասած, պատերազմի, որը ավելի շատ ենթադրելի է ինքը ձգման փուլ է։ Այստեղ կան խնդիրներ են մասով, որ երկու կողմերն էլ մանևրներ են անում տարբեր տիպի ու այդ մանևրները անում են հիմնականում հարթավայրային շրջաններում, այսինքն այստեղ խոցելիության աստիճանն էլ բավական մեծացել է եւ ռեմոբիլիզացիայի անհրաժեշտություն էլ կա այս պահի դրությամբ։ Հրադադարը մեծ հաշվով քաղաքական ակտ էր, որը կոչ էր անում կողմերին դադարեցնել կրակը, հիմնականում հումանիտար նկատառումներից ելնելով, այսինքն զոհվածների դիերի տեղափոխություն, գերիների հնարավոր փոխանակություն, վիրավորների տեղափոխում Կարմիր խաչի ֆորմատի ներքո, բայց ակնհայտ էր, որ եթե պատերազմական ռազմական գործողությունները օպերատիվ կտրվածքով իրողությունը եւ չեն դադարում, դա անհիմն այսպես հրադադար էր, այսինքն իրատեսական հրադադար չէր, մյուս կողմից համաձայնագրի մեջ կային նշված կետեր, թե ինչ պայմանների, ինչ պարամետրերի պարագայում այդ հրադադարը իրողություն դառնալու, այդ կետերը պետք էր բնականաբար քննարկել, գալ որոշակի կոնսենսուսի, բայց պետք է հասկանալ, որ ցանկացած հրադադար դա իրար վրա վաճառելու, քաղաքական դիվիդենդ ստանալու, ընդհանուր բանակցային հեռանկարի տեսանկյունից ազդեցություն ունենալու եւ սեփական շահերը նաեւ օպերատիվ կարճաժամկետ կտրվածքով առաջ տանելու գործիք է։ Դա բոլորի տեսանկյունից, այսինքն կողմերի տեսանկյունից, ինչպես նաեւ միջնորդների տեսանկյունից պետք է հասկանալ, որ հրադադարը Հայաստան-Արցախի եւ Ադրբեջանի միջեւ իհարկե երկու կողմի հրադադարը չէր, այստեղ կար բնականաբար Թուրքիայի գործոնը, որը այսպես դե ֆակտո աշխատում է, բայց դե յուրե ներգրավված չէր բանակցային օրակարգում, հետեւաբար պետք է հասկանալ, որ այդ հրադադարի գործունակության արդյունավետության ցուցիչը առաջերտին նաև կախված է Թուրքիայի վարքից, որ այս պահի դրությամբ թերևս առավելապես անկառավարելի է։ Տեսեք, երբ հրադադարի պայմանավորվածություն է լինում, որևէ միջնորդությամբ, այս դեպքում Ռուսաստանն է, ինչ պետք է անի միջնորդը, եթե հրադադարը չի պահպանվում, որովհետև երկու կողմերն էլ ըստ էության ասում են, որ պատրաստ են հետևել հրադադարին։ Նախ պետք է հասկանալ, թե այդ խոստումները եւ հավաստիացումները ինչ քաղաքական գին ունեն, որովհետեւ մի բան է այդ համաձայնությունը կնքել արձանագրել, մի բան է հետո այդ համաձայնության կետերը իրականություն դարձնել եւ հանձնառությունը իրական կյանք մտցնել, այդ ամեն ինչի շուրջ կան քաղաքական առևտրի տարբեր էլեմենտներ եւ այդ էլեմենտները միշտ են եղել։ Եթե մենք Արցախյան առաջին պատերազմը, ազատագրական պայքարը հետազոտենք ժամանակագրության առումով, եղել են բազմաթիվ հրադադարներ եւ եղել են բազմաթիվ հրադադարների խախտումներ, այսինքն համաձայնության ընթացքում ռազմական գործողություններ են եղել։ Մյուս կողմից մոդերատորը միջնորդը մեծ հաշվով իհարկե որոշակի հանձնառություն ստանձնում է նրանց բերել սեղանի շուրջ, բայց նա չի կարող երաշխավորել, որ կողմերը իրենց հնչեցրած թեզերին եւ խոստումներին հետամուտ կլինեն եւ դրանք կպաշտպանեն, կապահովեն, որովհետեւ մեծ հաշվով միջնորդը նաեւ հասկանում է, որ ինքը հետաշխան պատասխանատվություն չպետք է եւ չի կարող վերցնել կողմերի, այսինքն կոնֆլիկտի, պատերազմի կողմերի մասով։ Մեծ հաշվով նա կարող է հորդորներ անել, կոչեր անել, բայց այստեղ իհարկե քաղաքականությունում այնպես է, որ եթե միջնորդը հասկանա, որ կոնֆլիկտի էսկալացիան եւ անկայունության օջախների մասշտաբները մեծանում են, վտանգելով այդ թվում նաեւ սահմանակից ռեգիոնները այս պարագայում գոնե, ասենք հյուսիսային Կովկասը,
ապա ինքը կարող է շատ ավելի կոշտ մեխանիզմներով հարցերին արձագանքել, ոչ այդքան դիվանագիտական, որովհետև նրա ռազմաքաղաքական ու ռազմատեխնիկական ներուժը բավարար է։ Այստեղ Ռուսաստանի մասին։ Այո, այստեղ իհարկե ուրիշ հարց էլ կա, քանի որ կոնֆլիկտի էությունը կապված է նաև նրա հետ, այսօրվա կոնֆլիկտի, ոչ թե առհասարակ կոնֆլիկտի էությունը կապված է նրա հետ, որ Թուրքիան Ադրբեջանին օգտագործեց ամեն կերպ, որպեսզի այսպես իրապես եւ նյութապես կարողանա տեղավորվի մուտք գործի հարավային Կովկաս, որովհետեւ Ադրբեջանի ռազմատեխնիկական քաղաքականության ու ռազմական գործողությունների օպերատիվ կառավարման մի մեծ սեգմենտը, ես չեմ ասում աջակցության մասին, որը բարբերաբար է եղել, այս պահի դրությամբ Թուրքիան է կառավարում։ Այսինքն այստեղ բացի Ռուսաստանի միջնորդական գործողություններից եւ հնարավոր ճնշումներից, որ կողմերը դադարեցնեն կրակը, կա Թուրքիայի անկայունություն արտահանելու քաղաքականությունը։ Իսկ այդ անկայունություն արտահանելը Թուրքիայի աշխարհակաղակական կշիռի ինչ որ էլեմենտն է դարձել, եթե մենք ուշադրություն դարձնենք Թուրքիայի ռեգիոնալ քաղաքականությանը, մենք կտեսնենք, որ ամենտեղ նա փորձում է անկայունություն արտահանելով, հետո այդ անկայունության հիմքով առևտուր անելով դառնալ սուբյեկտ։ Երբեմն ստացվում է, ու առավելապես մինչ օրս ստացվել է փաստացիորեն, եթե արձանագրենք, Արևելամիջերկրածովյանում այս պահի դրությամբ թուրքերը նորից նույն մեխանիզմն են սկսում կիրառել, հա, հարավային Կովկասում այդ process-ը ընթացքի մեջ է։ Թուրքիային դեռ կանդրադառնանք, բայց Թուրքիայի գործողություններից համենայն դեպս նրա քաղաքական ավանդույթներից է նաև զինյալների տեղափոխումը հակամարտության գոտիներ եւ այս անգամ նույնպես սրանականատես եղանք։ Բաքուն ինչպես է արձագանքում համաշխարհային հանրային ճնշմանը, այսինքն նաև համանախագահող պետություններն են ասում, որ զինյալների օգտագործումը անընդունելի է, ինչպես է այս ճնշմանը դիմանում Բաքուն։ Կարծում եմ Բաքվին այս պահի դրությամբ այդպիսի կոչերը, քննադատությունները ամենևին հետաքրքիր չեն, որովհետև դրանք կիրառական քաղաքական ազդեցություն չեն ունենում process-ի վրա։ Մեծ հաշվով Բաքուն հասկանում է, որ այն ինչ որ որոշվի կարձանագրվի ռազմաճակատում, դա էլ հետագայում հնարավոր կլինի դիվանագիտական անհրաժեշտ գործիքակազմի միջոցով ապահովել քաղաքական այսպես հարթությունում։ Մյուս կողմից Բաքուն հասկանում է, որ քանի որ աշխարհը հանդուրժել է մինչ օրս իր Ալիևին իր ավտորիտար, տոտալիտարի ձգտող վարչակազմով, իր տարբեր տիպի այսպես գրասենյակներ փակելով, մարդու իրավունքների պարբերական խախտումներով, լրագրողներին ձերբակալելով, ընդդիմադիր գործիչներին ծեծելով, ձերբակալություններ անելով, ինչի՞ չպետք է, ինքը ինչ հիմքեր ունի կասկածելով, որ ինչ-որ մի փուլից հետո այդ զինյալների գործոնը նույնպես իրան կներվի, եթե ասենք, թե այդ զինյալները ճիշտ ուղղությամբ ուղղորդվեն, ասենք ինչ որ աշխարհակաղակական բևեռներին մրցակից այլ բևեռների ուղղությամբ, հա։ Մեծ հաշվով Թուրքիան մատակարարում է անկայունության զինյալները հենց անկայունություն ստեղծող գործիքներն են։ Եվ այստեղ միայն Ռուսաստանի խնդիրը չի, որովհետև այստեղ շատ ավելի կարևոր խնդիր կա կապված առաջերտին Իրանի հետ, եւ Իրանի շուրջ իրավիճակը բնականաբար շատ ավելի լարված է, քան Ռուսաստանի Դաշնության։ Իրանը շատ լավ հասկանում է, որ Թուրքիայի ներգրավվածությունը հետ աստիճան, Իսրայելի աջակցությունը հետ աստիճան Ադրբեջանին որոշակի այսպես շղթայի մեջ են վերցնում իրեն, նաև եթե դիտարկումը ավելի լայն կտրվածքով անենք կապված մեր ձեռ արևելքում վերջին 2-3 ամսվա մեջ արաբական երկրների եւ Իսրայելի հարաբերությունների կտրուկ ջերմացման ֆոնի ներքո, իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգների հովանավորությամբ եւ աջակցությամբ Իրանի համար դա շատ վտանգավոր օրակարգ է, հաշվի առնելով իր բազմեթնիկ կազմը, ներսում որոշակի process-ներ, որոնք ինչ որ բարբերականությամբ, այսպես ինչ որ անջատողականներ, ինչ որ խնդիրներ ստեղծող ինչ որ շրջանակներ, հատկապես հյուսիսում ազերի ազգաբնակչության խտացված այդ կոնգլոմերատը կարող է բավարար մտահոգությունների ու սպառնալիքների նյութ հանդիսանալ եւ Իրանը այս հարցում կարծում եմ շատ կոշտ դիրքորոշում կունենա եւ թերևս իրենք շատ չոր արձագանքեցին, ավելին ասեմ, նրանք խոցեցին առնվազն Ադրբեջանի կողմից եկած մի քանի օր առաջ առաջին անօջաչու թռչող սարքը այսօր կարծես երկրորդն են խոցել, երկուսն էլ իսրայելական արտադրության, դրանք եզակի չեն եղել վերջին ամիսների ընթացքում, ելի են եղել այդպիսի դեպքեր, բայց ռազմական գործողությունների ժամանակ այդպիսի քայլի քաղաքական եւ ոչ քաղաքական բովանդակությունը շատ ավելի շոշափելի մեծ է։ Դուք ակնարկեցիք Հյուսիսային Կովկասի մասին եւ այնտեղ փաստացի այսօր հայտնվեցին զինյալներ, Չեչնիայի ղեկավարը հայտնեց, որ նրանց լիկվիդացրել են եւ որ նրանք եկել են արտերկրից։ Միաժամանակ Ռուսաստանի պաշտպանության նախարարն էր դիմել Թուրքիայի պաշտպանության նախարարին եւ հայտնել այս մտահոգության մասին, որ զինյալներ կան տարածաշրջանում։ Սա մեսիջը զգուշացում է ինչ է լինելու սրանից հետո։ Ընդհանուր առմամբ, եթե մենք հետազոտենք 90-ականների Արցախյան ազատամարտի արդյունքները, դիվանագետները այնտեղ ոչ մի արդյունքի չհասան հրադադարի հաստատման տեսանկյունից, Ռուսաստանի
ռազմական գերատեսչությունը, պաշտպանության նախարարությունը մեկ սեղանի շուրջ հավաքեց այն ժամանակ կողմերին, հա, հակամարտության կողմերին, այն անգամ իհարկե 3 կողմերին, եւ այսպես ասած հորդորեց կնքել զինադադար։ Դա հաջողվեց։ Ներկայումս դիվանագետների կոչերը միսուարյուն չեն ստանում մինչ օրս, գոնե հրապարակային առումով, իսկ պաշտպանության նախարարների կոչերը ըստ նաև այն քարոզչական մեսիջների, որ հղում է Ռուսաստանը տարբեր երկրորդ, երրորդ էշելոնային, թվում նաև քարոզչական հաղորդիչ, հաղորդավար քաղաքականություն կերտող ինչ-որ անհատների մակարդակով, դա այն է, որ միգուցե մենք դիվանագիտական գործիքակազմից անցնենք ուժային գործիքակազմի։ Հյուսային Կովկասում անկայունության անհրաժեշտ հող միշտ եղել, որովհետև այնտեղ բնակվող ազգաբնակչությունները ինչպես իսլամի արմատականության դիրքերից, այնպես էլ բազմազանության իրար նկատմամբ խնդրահարույց կոնտեքստի առումով պատմական իրողություններ եւ շատ այլ հանգամանքների զորու հակված է որոշակի անջատողականությանը, որոշակի է որոշ շրջանակների մասին է խոսքը։ Այսինքն այդ պարարտ հողը այնտեղ միշտ կա։ 90-ական թվականներին եւ 2000-ականների ամենասկզբին Թուրքիան արտահանում էր այդ անկայունությունը, դա անում էր Վրաստանի տարածքով էր անում եւ մի քանի հակահաբեկչական միջոցառումներ եւ պատերազմներ եղան, հիշում եք այդ պատերազմները դրանք ինչ արդյունք ունեցան նաեւ։ Այսօր այդպիսի հաբեկչական խմբավորման բացահայտումը եւ ոչնչացումը դա լուրջ ազդակ է, որ խնդիրը հավանաբար չի սահմանափակվի Արցախի շուրջ ռազմական գործողությունների ինտենսիվ լարմամբ, այլ միգուցե խնդիրը կարող է ռեգիոնալ կոնտեքստ ներառվել։ Դա իհարկե շատ անհանգստացնում է Ռուսաստանին, Ռուսաստանը բազմազգ երկիր է եւ հարավային Կովկասը կարող է նրան մաշեցնել ռազմատեխնիկական առումով, եթե հաշվի առնենք, որ Ռուսաստանը սանկցիաների տակ է, Ռուսաստանում կա որոշակի անդիմադիր զանգված, որը անընդհատ մաշում է գործող իշխանություններին, Ռուսաստանը Սիրիայում ունի ներգրավվածություն, Ռուսաստանը Լիբիայում ունի ներգրավվածություն, տարբեր մակարդակի, բայց ունի այնուամենայնիվ ներգրավվածություն, հավաքական արևմուտքի վերաբերմունքը Ռուսաստանի նկատմամբ խիստ խտրական է եւ պատժամիջոցների տիրույթում է դրսեւորվում, հետեւաբար Ռուսաստանի համար անկայունության այսպիսի գոտիներ, ինչպես հարավային Կովկասում, այնպես իր տարածքում արդեն անկայունության արտահանումը խտրահարույց են եւ կարող է մի այնպիսի շեմային իրավիճակ լինի, որ Ռուսաստանը որոշի process-ի մեջ շատ ավելի կոշտ ներգրավվածություն ունենալ։ Երբ որ սկզբում մեղադրում էին Ռուսաստանին ինչու է նա նավառավել пассив կամ սառ արձագանք տալիս, ես ենթադրում եմ, որ ռուսները փորձում էին հասկանալ արդյոք Բելարուս, Հարավային Կովկաս, Ղրղստան այդ այսպես նախկին հետխորհրդային այդ սահմանակից գծում անկայունության օջախների ի հայտ գալը դա շատ ավելի մեծ ծրագրի, մեծ process-ի էլեմենտներ չեն, որովհետև ես կարծում եմ, որ իհարկե նրանց հետախուզական ծառայությունները բավարար տեղեկացված է 3 մասով էլ, բայց պետք է հասկանալ արդյոք դա մեծ սցենարի ինչ-որ էլեմենտներ չի, որովհետև Ռուսաստանը ներգրավի այդ անկայունության գոտիներում եւ ներսից թուլանա եւ ինչ-որ process-ներ այնտեղ ի հայտ գան։ Ասացիք, որ Թուրքիան Վրաստանի տարածքով զինյալներ էր օրինակ տեղափոխում կամ համենայն դեպս աջակցում էր Հյուսիսային Կովկասում անկայունությանը, այս օրերին Թուրքիան նույնը անում է Վրաստանի տարածքով էլի զինյալներ է տեղափոխում արդեն Ադրբեջան, բայց Վրաստանը ամեն անգամ հերքում է դա եւ նշում, որ մարդես իրական բեռներ են միայն տեղափոխվում, արդյոք վերանայելու կարիք կա Վրաստանի հետ կապված քաղաքականության։ Գիտեք, ես դժվարանամ ասել, թե Թուրքիան որ երկրի տարածքով է զինյալներին տեղափոխում, արդվազը, որովհետև դրա համար պետք է ապացուցելի որոշակի ինֆորմացիա լինի, մեր ենթադրությունները կամ ինչ-որ ֆոտոները իհարկե բավարար հիմք չեն տալիս այդպիսի դատողությունների համար, բայց արդյունքում պետք է հասկանալ, որ տարիների ընթացքում Թուրքիան իհարկե Վրաստանի տարածքով մի շարք բեռներ է տեղափոխել Ադրբեջան, այս ընթացքում այդ բեռների տեղափոխումը եղել է շոշափելի ինտենսիվ, բեռներ են տեղափոխվել այսպես ոչ միայն Թուրքիայից, Իսրայելից են, Բելարուսից են տեղափոխվել միջանկյալ այսպես կայանումներով, հա, Ադրբեջանից է որոշակի այսպես չվերթներ գնում դեպի Թուրքիա, հետո Թուրքիայից գնում են դեպի Սիրիա, այսինքն մոտավորապես մենք հասկանում ենք ինչի մասին է խոսքը, այսինքն ենթադրելի ինչ-որ դատողություններ կարող են կանել, բայց որպիսի օրակարգ մտնի քաղաքական, դրանք պետք է լինեն ապացույցելի։ Մյուս կողմից ես հեռու եմ այն մտքից, որ այսօր այն իրողությունը եւ այն պայմաններն են, որպեսզի մենք մեր հյուսային հարևանի հետ որոշակի բարձաբանումների օրակարգ մտցնենք, այս հանգամանքների զորու կգա ժամանակը, իրողությունները կհաստատվեն կամ կվերահաստատվեն, այդ ժամանակ միգուցե որոշակի հավելյալ կոնսուլտացիաների կարիք կլինի։ Իրենք Վրաստանում ինչպես են վերաբերվում այս թեմային, մանավանդ որ հրթիռներ են ընկնում
Վրաստանի հենց տարածքում անօթաչու է ընկնում եւ այլն։ Նախ պետք է հասկանալ, թե Վրաստանը ինչ դիտանկյունից է Արցախյան կոնֆլիկտին նայում, հա, որտեղ Վրաստանը ունի երկու տարածքային միավորներ, որոնք կորսված են Աբխազիան եւ Հարավային Օսիան, հետեւաբար կոնֆլիկտի փիլիսոփայության տեսանկյունից վրացական ընկալումը առավել մոտ է Ադրբեջանին, քան Հայաստանին, որտեղ նմանօրինակ խնդիր ինքը ունի, այսինքն ինքը խնդիրի արդյունքում զրկվել է իր տարածքային երկու միավորներից, հա, ենթադրելի իր տարածքային երկու միավորներից, հա։ Ընդհանուր կոնֆլիկտի զարգացման այս ռազմական էլեմենտի մասով բնականաբար ոչ դրական, որովհետև ցանկացած անկայունություն վնասում է տնտեսական փոխհարաբերությունները եւ ընդհանուր առմամբ կոնֆլիկտները շատ վատ բնավորության գիծ ունեն, նրանք կարող են էսկալացվել, այսինքն նրանք կարող են սահմաններ անցնել, ընդգրկման մակերեսները կարող են մեծանալ, նրանց որակը կարող է տեղափոխվել այլ ռեգիոններ, հա, եթե դու ունես այդպիսի ռեգիոններ, եթե դու ունես կոնսերվացված խնդրահարույց ռեգիոններ քո տարածքում, ապա հարևան երկրում տեղի ունեցող process-ները այս կամ այն կերպ կարող են անդրադառնալ քո երկրում տեղի ունեցող process-ի վրա։ Հետևաբար բնականաբար վրացիների համար չեմ կարծում, որ իրավիճակը հիասքանչելի եւ բավարարում է նրանց ազգային շահերին, բայց ռեալ պոլիտիկի տեսանկյունից Վրաստանը գտնվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ, որոշակի չէ կոնկրետ կախվածություն ունի երկուսից էլ, թե ներդրումային էլեմենտների մասով, թե լոգիստիկ խնդիրների մասով, թե արտահանման ծավալների մասով։ Իհարկե կարելի ասել, որ փոխադարձ կախվածություն է, բայց այնուամենայնիվ վրացական այսպես տեսլականը քաղաքական զարգացման արևմուտք է եւ Վրաստանը նաեւ Թուրքիայի հետ ունի ահռելի ապրանքաշրջանառության այսպես բաղադրիչներ Վրաստանում թուրքական էլեմենտը շոշափելիորեն ավելացել է հատկապես Սաակաշվիլի իշխանություն գալուց հետո, հա, թուրքմենսղեցիների այսպես տեղափոխումը, բնակության վայրի տեղափոխումը, հետեւաբար Վրաստանը բավական արկախված է այս իրողություններից թե Ադրբեջանից, թե Թուրքիայից։ Իրանի կախվածությունը ինչպիսին է, օրինակ այնտեղ նույնպես ինչպես նշեցիք, անօթաչուներ են ընկնում եւ այսօրվա անօթաչուն հստակ իսրայելականներ եւ վստահ եմ, որ Իրանում դա գիտեն։ Այսինքն հարոտ տեսակ է, որը պատկանում է Ադրբեջանին։ Այս դեպքերը, երբ անօթաչու է ընկնում, երբ ռումբեր են ընկնում, հրթիռներ են ընկնում, բավարար է քաղաքականություն փոխելու համար։ Նախ Իրանը ընդհանուր առմամբ բավական իմաստուն պետություն է եւ ինքը շատ զգուշավոր է process, շատ կտրուկ քայլեր ձեռնարկելու տեսանկյունից։ Ինքը սովորաբար գերադասում է ստվերում աշխատել ու վստահեցնում եմ ձեզ իր մոտ դա բավական լավ ստացվում է։ Այսինքն երբ որ մենք հիմա խոսում ենք Իրան-Ադրբեջան հարաբերությունների մասին, մենք պետք է ենթադրենք, որ իրանական էլեմենտը, որ դիտարկում է Ադրբեջանում տեղի ունեցող process-ները ամենաբարձր մակարդակով, ինքը բավական լավ աշխատում Ադրբեջանում, ռուսական էլեմենտները բավական լավ աշխատում։ Իրանը հասկանում է, որ իր շուրջ որոշակի process-ներ են տեղի ունենում եւ այդ process-ները ինչ որ մի հանգրվանում իրեն են նայելու, որ թիրախը լինելու է հենց Իրանը։ Անօթաչու թռչող սարքի խոցումը եղել են բազմաթիվ այդպիսի դեպքեր, հետախուզական անօթաչու թռչող սարքեր են, նրանք մոնիտորինգ են ենթարկում այդտեղ առաջնագծի մոտ գտնվող տարածքներում զորաշարժերը եւ process-ները, ինչ վերաբերում Հյուսեյն Իրանում տեղի ունեցող Հյուսեյն Իրանի էթնոդեմոգրաֆիկ կազմին, ապա պետք է արձանագրել, որ այստեղ երկու տարբեր կարծիք կա։ Այսինքն կա այսպիսի կարծիք, որ այդ շրջանի ժողովուրդը ունի ադրբեջանական ինքնագիտակցություն, էթնիկ, եւ անհրաժեշտ իրավիճակում կարող է անկայունության որոշակի օջախներ ստեղծել եւ կա դրան լիարժեք հակառակ կարծիք, որ Իրանը լիովին վերահսկում է այդ ռեգիոնները, բավական սուր է վերահսկում, այդտեղ նաեւ երբեմն լեգիտիմ բռնության գործիքակազմը կիրառելով անջատողական ինչ-որ խմբերի նկատմամբ եւ շատ ուշադիր է մոնիտորինգի տակ է։ Իդեպ ես նշեմ, որ Իրանի ներկա առաջնորդը, կրոնական առաջնորդը Խամենեին ինքը ազգությամբ ադրբեջանցի է։ Այսինքն դժվար է հստակ գնահատական տալ, թե անջատողականության ներուժի աստիճանը ինչպիսին կլինի այսպիսի զարգացումների պարագայում, բայց որ Իրանը իր պետական սահմանը եւ իր պետականությունը կպահպանի ամենակոշտ գործիքակազմով, այդ թվում նաեւ նախահարցակ պաշտպանության հայեցակարգեր օգտագործելով, ես դրանում չեմ կասկածում։ Տեսեք, միջազգային համայնքը, միջազգային կազմակերպությունները լուծաբան հատկապես շեշտում են, որ զինյալների օգտագործումը անթույլատրելի է եւ երրորդ ուժերի, Թուրքիայի մասնակցությունը անթույլատրելի է։ Այս ամենը կարծես թե հայկական շահերից է բխում։ Սա հնարավոր կլինի իրացնել բանակցությունների ժամանակ։
Շատ կարևոր հարցի մասին խոսեցիք, ընդհանուր առմամբ պատերազմի վերսկսումը դա վատագույններ, ինչ կարելի էր անել Արցախյան հակամարտության ադրբեջանամետ դիրքորոշման առաջ տանելու տեսանկյունից, կարծում եմ Ադրբեջանը սայթակեց այս հարցում, ու ավելի շատ ոչ թե Ադրբեջանը, Իլհամ Ալիևը, որովհետև իր պարագայում իշխանություն պահելու խնդիր կար եւ իր պարագայում այս պատերազմը կարծում եմ ավելի շատ սեփական դիրքերը ամրապնդելու Թուրքիայի խավորությամբ, այսպես հովանավորությամբ սեփական դիրքերը ապահովելու խնդիր էր լուծում։ Ինչ վերաբերում է այդ տարբեր տիպի զինյալներին, որոնք ներգրավում են, իհարկե խնդրի մասշտաբայնությունը առավել սուր է ընկալում միջազգային հանրության կողմից, բայց եկեք արձանագրենք, որ միջազգային հանրությունը սովորաբար անդեմ է։ Անդեմ է այնքանով, քանի դեռ խնդիրը չի եկել եւ չի հասել իրենց սահմաններին կամ իրանք ներսից խնդիր չունեն եւ դա շատ տրամաբանական է։ Մեղադրանքները, որ հնչեցվում են միջազգային հանրությանը, հնչեցվում են առ ոչինչ։ Չկա ինչպեսի շուտ մի ինստիտուտ, որը կոչվում է միջազգային հանրություն եւ որը ունի որոշակի հանձնառություններ կոնկրետ պետությունների նկատմամբ։ Ցանկացած պետություն իր կարողությունների չափ պետք է կարողանա իր անվտանգությունը ապահովել։ Դա վերաբերում է ինչպես Հայաստանին, Ռուսաստանին, այնպես էլ Իսրայելին։ Մեկի մոտ դա ստացվում է բավարար լավ, մյուսի մոտ բավարար վատ կամ թերի կամ շատ ավելի լավ քան ակնկալում են։ Հիմա ընդհանուր ընկալման տեսանկյունից, հանրային դիվանագիտության տեսանկյունից վարձկանների ներգրավումը կոնֆլիկտի մեջ բնականաբար նեգատիվ է ընկալվում։ Մյուս կողմից պետք է արձանագրել, որ պատերազմով խնդիրը լուծելու ընկալումը նույնպես բացասական է ընդունվում, հա, աշխարհի տարբեր բևեռների կողմից։ Դրանք չեն բարձրաձայնվում հաճախ, որովհետև կա դիվանագիտական որոշակի այսպես կանոններ, որ դա կարող է բացասական անդրադառնալ բանակցային հնարավոր գործընթացների հեռանկարի վրա, որովհետև Ադրբեջանը պարզ կարող է բանակցություններից դուրս գալ, ասելով, որ միջնորդները կողմնապահ են։ Մենք ունեցանք այդպիսի դեպք, երբ որ Ֆրանսիան մեղադրեց Ադրբեջանին ռազմական ագրեսիա սանձազերծելու մեջ եւ Ադրբեջանը պահանջեց, որպեսզի Ֆրանսիան որոշակի ներողություն խնդրի եւ այլն։ Բայց հավատացնում եմ ձեզ, այստեղ խնդիրը ոչ թե արցախյան պրոցեսներն են, այլ Թուրքիայի ներգրավվածությունը Ադրբեջանի կողմից զինված ուժերի այդպիսի process-ներ նախաձեռնելու կոնտեքստում պետք է հասկանալ, որ մեծ քաղաքականությունը փոքր ռեգիոններում նույնպես որոշակի դրսևորումներ է ունենում, հա։ Ընդհանուր առմամբ ահաբեկիչների խնդիրը դա անկառավարելի սպառնալիքի խնդիր է բոլորի համար, սկսած Փարիզից, Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, վերջացրած Երևանով եւ Ադրբեջանով։ Բացառապես 2 օր առաջ բրիտանական եւ Միացյալ Նահանգների դեսպանությունները հայտարարություն տարածեցին, որ Ադրբեջանում կա ահաբեկչական, այսպես սպառնալիքների որոշակի հնարավորություններ եւ վտանգ եւ իրենց քաղաքացիներին կոչ արեցին ձեռնպահ լինել այդ երկիր այցելելուց։ Վերջին մի քանի այդպիսի կոչերից հետո իդեպ Միացյալ Նահանգների դեսպանությունը եւս այդպիսի կոչեր արել էր մի քանի օր առաջ եւ արել էր մի քանի ամիս առաջ, ամիս ու կես առաջ էր արել կարծես թե օգոստոս ամսին, այդ թվում նշելով, որ հարավային Կովկասում զինյալների տեղափոխման եւ դրանով պայմանավորված ահաբեկչական սպառնալիքների հնարավորություն կա։ Սովորաբար դրանք հաստատվում են։ Ավելին ասեմ, պատերազմի ընթացքում Միացյալ Նահանգների դեսպանությունը արձանագրեց, որ իր քաղաքացիները հեռու մնան Հայաստանի աշխարհագրական որոշակի ռեգիոններից։ Այսինքն կոնկրետ այդ ինստիտուտը բացահայտ կերպով հայտարարում է, որ հնարավոր է այդտեղ որոշակի խոցումներ, սրացումներ եւ այլն։ Մենք բնականաբար այդ ռիսկերը պետք է հաշվի առնենք եւ դրանք բացահայտ այսպես ակնհայտ ինֆորմացիայի հիմքով ձևորված բացահայտ սպառնալիքների ազդարարում է։ Ընդհանուր առմամբ այս կոնտեքստում այդ սպառնալիքների, որոնք կապված են օրթոդոքս իսլամի կողմնակից այդ վարձկանների հետ, դա մեր փաստարկման բազայում կարող է շատ օգտակար էլեմենտ լինել, այդ թվում նաև թե Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների, թե մյուս գործընկերների հետ հարաբերությունների հաստատման եւ զարգացման տեսանկյունից։ Բայց նկատի ունեք այս հակամարտության շրջանակից դուրս Ես նկատի ունեմ թե հակամարտության շրջանակում, թե դրանից դուրս։ Եվ պատերազմին վերջում անդրադառնանք, երբ կավարտվի այն, որքան կտևի։ Բավական բարդ է, որովհետև պատերազմը դա նույն քաղաքականությունն է այլ գործիքակազմով, պետք է հասկանալ, որ այս պահի դրությամբ խնդրի լուծումը հենց ռազմաճակատում է։ Մենք ունենք այդպիսի իրողություն եւ դա ռեալ պոլիտիկն է։ Մենք ցավոք շատ հաճախ դուրս ենք մնում այդ իրատեսական ընկալումներից, թե հասարակական, թե քաղաքական էլիտայի, թե որոշում ընդունողների շրջանակում տարվում ենք անհարկի պոպուլիզմով եւ
տարբեր տիպի էմոցիոնալ դիտարկումներով, մինչդեռ պատերազմը ինքը շատ միս ու արյուն նյութական process է, մրցակցության ձև է, հա։ Պատերազմի ինտենսիվությունը կփոխվի, կարծում եմ, որովհետև այն ինտենսիվությամբ, ինչ որ ինքը սկսել էր, դա բացառիկ ռազմական գործողություններ էին, թե խտությամբ, ընդհանուր առմամբ զինտեխնիկայի կիրառման, թե ժամանակային առումով խտությամբ, այսինքն թե 1 մետր քառակուսու վրա ընկնող արկերի քանակով, թե ռազմական զինգործողությունների ծավալի մասով։ Այդպիսի ճակատամարտեր թերևս երկրորդ աշխարհամարտի ինչ որ հատվածներում են տեղի ունեցել առնվազն, հա։ Մենք կարողացել ենք դիմագրավել այդ կարևոր, այդ բավական բարդ ու պրոբլեմատիկ փուլին, հիմա ձգվող փուլն է հավանաբար տեղային սրացումներով պետք է կարողանանք նաև այդ խնդիրը լուծել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Պատերազմի ընթացքի եւ տարածաշրջանային ուժերի վերաբերմունքի մասին զրուցում էինք քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ։